մեր ազգային պատկանելության, մեր ինքնության, մեր արյունի, մեր մարմնի նկատմամբ այս խոշտանգումի ծանր ցավը, որ պատել է բոլոր հայերին։ Եվ մենք այսօր միասին պիտի խորհենք շատ կարևոր իմաստությամբ լուծումներ գտնելու։ Քաղաքական իրողությունները քաղաքական ճանապարհորդություն են ենթադրում եւ այդ ամբողջ քաղաքային իրողությունը, որը որ թելադրվում է քաղաքական մտքի արդյունքում, ես թողնում եմ քաղաքական գործիչներին։ Այս իրողությունը հոգևոր իրողություն է։ Մենք նախ եւ առաջ պարտվում ենք հոգևոր իրականության մեջ, որովհետեւ մեր պատերազմը մարմնի եւ արյան դեմ չէ, մեր պատերազմը չար ուժերի դեմ է։ Եթե մենք Աստծո զորակցությունը չունեցանք, եթե մեր գործողությունները չհանգեցրին նրան, որ Աստծո գութը շարժվի եւ Աստված սկսի գործել, ոչինչի չենք հասնի, հավատացնում եմ ձեզ։ Եվ ես այսօր այստեղ եմ հայտարարելու, որ բոլոր տեսակ սխալներից, բոլոր տեսակ վայրի վերումներից կարող ենք ազատագրվել միմիայն խոստովանությամբ։ Եվ այս հարթակը պիտի դառնա խոստովանության հարթակ։ Այստեղ պիտի գան մարդիկ, կանգնեն, նախ խոստովանեն իրենց սխալները։ Եվ այդ բոլոր սխալների ամբողջությունը գիտակցելով Աստծո ներողություն խնդրենք։ Սիրելի ժողովուրդ, պատկերացրեք այս հարթակին ես որպես քահանա կանգնած խոստովանում եմ ձեր առաջ, որ ժամանակին չար բղծության, քարոշչության բերանը չփակեցի, Ոման կլապներ, 32 ատամներ, կարճին հաղորդումներ, կիսաբաց լուսամուտներ, այդ քարոշչության բերանը չփակեցի։ Այո։ Այո։ Եվ այդ բղծության արդյունքում է, որ մենք այսօր ունենք այսքան անտարբեր հասարակություն։ Բայց ես հավատացնում եմ ձեզ, մեր հասարակության մեծ մասը, որ կանգնած սպասում է այստեղից խոստովանության և զղջումի իրականության։ Պատկերացրեք, այս հարթակում գալիս են, կանգնում են մեր դասական սփյուռքի ներկայացուցիչները և խոստովանում են, որ այդ 100 և ավելի տարիներ, որ մսխեցին մեր ազգի ամբողջ ուժը և հոգևոր և ֆինանսական, ինչ է թե պիտի Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտարարի ցեղասպանություն։ Պահ, տեսնում ես դու, մսխեցինք մենք այդ ուժը, այդ խոստովանությունը պիտի գա, այս նոր ձևավորված ռուսական սփյուռքը պիտի գա։ Ուր եք, հայեր, եկեք խոստովանեք ձեր սխալները, եկեք ասեք, որ հարմարավետության համար եք թողել լքել Հայաստանը, եկեք ասեք, որ արդարություն չեք տեսել, արդարամտություն չեք տեսել այս երկրի մեջ, պրոբլեմը տեսել և չեք լուծել, թողել գնացել եք, եկեք խոստովանեք սիրելիներ, խոստովանությունն է, որ ազատագրելու է մեզ։ Ասում եմ սիրելի եղբայր, սիրելի ժողովուրդ, ճշմարտությունը ինքը դառը դեղ է, ճշմարտությունը դառը դեղ է, այդ պահին դեղը ուտողները, դեղը ընդունողները դառնություն են զգում, բայց ճշմարտությունը ազատագրում է մեզ։ Հավատացնում եմ ձեզ, այս ճշմարտությունների մասին պիտի բարձրաձայնվի։ Մենք իրավունք չունենք խոստովանությամբ չանելու այս ամենը, մենք պիտի խոստովանենք, որ մեր հասարակության մեծ մասը հիմա սպասում է ոչ թե կոչերի, սպասում է ոչ թե պիտիների, որ պետք է, չէ, սպասում է իրական ճշմարիտ խոստովանության։
որ մենք ենք այսօր այս մարդկանց, այս ստահակ մարդկանց բերել իշխանության։ Մեր ընտրությամբ են այս մարդիկ իշխանության։ Մեր թոյլատու անտարբերությամբ են այս մարդիկ իշխանության։ Երևանի ավականու ընտրությունները ցույց տվեց մեզ, մեզ հստակ ցույց տվեց, որ եթե մենք արտահերտ ընտրությունների չգնայինք 2023 թվականին, պիտի մերժեինք այս ստահակությունը։ Այդպես չի, ժողովուրդ։ Այո։ 2 տարի ինչի համար երկարաձգվեց այս ամենը։ Ինչ քաղաքական հաշվարկներով, ինչ քաղաքական մտքի, ինչ իմաստության հաշվին։ 0։ Այս խոստովանությունը պիտի գնա, եթե ինքնամաքրման խոստովանություն չգնաց, Աստծո զորակցությունը չենք ունենալու, սիրելիներ։ Եվ ես աղաչում եմ, որ Աստված այս պահին բոլոր հայերի սրտի մեջ խոսի, եւ մենք մեծ այս կառավարության հետ մեր անհամաձայնությունը արտահայտենք ինքնաբուխ եւ բոլոր հարթակներում ասենք բարձրագոչ ինքնաբուխ հավաքված մարդկանց ուղորթեք ճշմարտությամբ։ Ոչ մի քաղաքական շահ պիտի բարձրագույն լինի պետության շահը, պետության շահի ընկալումը եւ մեր նեղ քաղաքական խմբակային բոլոր մտածումները պիտի խոնարհվեն պետության մտածումի առաջ։ Հանգուցյալ հոգիների Քրիստոս Աստված, արահանգիստ եւ օրհնություն մեզ մեղավորներին եւ շնորհիր թողություն մեր հանցանքներին։ Քրիստոս որդի Աստծո անոխակալ եւ բարեգութ, քո առարչական սիրովդ գտա հայ ազգի հանգուցյալ բոլոր քո զավակներին։ Եվս առավել Տեր հիշիր արցախյան գոյամարտում իրենց անձերը չխնայած մեր սիրելի զավակներին, հայրենիաց պաշտպանության գործին որևէ ժամանակում իրենց անձերը խոնարհեցրած բոլոր հայորդիներին։ Եվս առավել Տեր հիշիր երեկվա եւ այսօրվա մեր անուշ զոհերին, հիշիր նրանց այն մեծ օրը, երբ քո արքայությամբ պիտի գաս արարժանի ողորմության, խավության եւ մեղքերի թողության, դասավորելով պայծառացու նրանց քո աչակողմյան դասի մեջ, որովհետեւ դու ես Ալարիչը եւ Տերը ամենքիս, եւ դատավորն ես կենթանի մնացածների եւ մահացածների, եւ միայն քեզ են վայել փառքն, իշխանությունն ու պատիվը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Պահպանիչ եւ հույս հավատացյալների Քրիստոս Աստված մեր, պահիր, պահպանիր մեր պետությունները Հայաստան եւ գերեալ Արցախ աշխարհ, հերուվանիր երևացող եւ չերևացող բոլոր տշտամությունները, եւ մեզ արժանավոր դարձրու, որ գոհությամբ քեզ փառավորենք հորդ Սուրբ Հոգու հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղությունը մեր սրտերում պահենք, որպեսզի իրական կյանքում խաղաղությունը տեսնենք։ Մի փոքրիկ առակով եմ ավարտելու խոսքս։ Մի թագավոր իրեն գեներալներին հավաքում է եւ ասում. Սիրելիներ, խնդրում եմ ասեք, թե որ պահին մենք հաղթանակի բերկրանքը վայելեցինք այս պատերազմի մեջ։ Ամեն մի գեներալ մի տարբերակ է առաջարկում, որ ձախտեւից հարձակվեցինք, ժամանակին կենտրոնը զգացինք եւ այլ եւ այլ։ Թագավորն ասում է, ոչ, այդպես չի։ Հիշում եք այն երեկոն, որ մենք վճռեցինք, որ հակահարցակում պիտի գործենք։ Ասում են, այո, ասում են, մենք այդ ժամանակ հաղթեցինք պատերազմը, որովհետև նախ հաղթեցինք մեզ։